Բարև ձեզ, մի քանի վայրկյան սպասենք ու շատ կարճ եմ խոսելու։ Ուրեմն մի քանի րոպե առաջ Հայաստանի Հանրապետության վարչապետ, այսինքն վարչապետի պաշտոնը զբաղեցնող Խելագարը հերթական անգամ միգուցե լինելով խմիչքի ազդեցության ներքո կամ մեկ այլ հոգեմետ տեղերի ազդեցության ներքո վերջնականորեն իր ճակատին դաջեց ոչ միայն Հայաստանի Հանրապետության արտաքին հարցերում դավաճանության եւ դավաճանի խարանը, այլև ներքաղաքական բախումներ հրահրելու կոչ արեց ըստ էության անձանց, որոնք իմ խորին համոզմամբ կապ չունեն այդ բախումները անելու հետ։ Վերջին օրերին, սա հիմա խնդրում եմ, ես վստահ եմ հենց հիմա ինձ նաեւ դիտում են ԱԱԾ սպաներ կամ ԱԱԾ-ից մարդիկ, որոնք որ հրահանգված է ինձ պահել դիտարկման տակ, ուրեմն հարգելի ԱԱԾ ներկայացուցիչներ, սա ասում եմ ձեզ համար, որ հետո չասեք, որ մենք սրա մասին ձեզ չենք տեղեկացրել եւ դուք սրա մասին ոչինչ չեք իմացել։ Ուրեմն մի քանի օր է մեզ գալիս են տեղեկություններ, որ Նիկոլ Փաշինյանը իր ամառանոցի շրջակայքում զինում է տարբեր անձանց, որոնք այս կամ այն կերպ ստանալով համազգեստ եւ նաեւ զինամթերք օգտագործվելու են խաղաղ ցուցարարների դեմ։ Այդ պատճառով Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանությունը պահել ցանկացող մարդիկ վերջին օրերին տարբեր դիմակահանդեսներ են կազմակերպում տարբեր զինվորական համազգեստ հագած մարդկանց միջոցով, որպեսզի ցույց տան իբր այդ ինչ որ սահմանից գալիս են մարդիկ, որոնք որ պատրաստվում են ինչ-ինչ գործողություններ անել։ Այնինչ իրականում այդ գործողությունները անելու համար Նիկոլ Փաշինյանը երկար ժամանակ իր ամառանոցում հավաքագրում է մարդիկ, զինված խմբեր։ Եվ դա լեգիտիմացնելու համար նա եւ իր ընկերները, որոնք ամբողջությամբ հանցավոր շղթայով կապված են այն ամենի հետ, ինչ կլինի Հայաստանում, եթե դուք հարգելի ԱԱԾ սպաներ, չգործեք շատ արագ, փորձում են այդ տեսանյութերով, որտեղ պարզվում է մեկը տարօրինակ սեռական օրիենտացիա ունի, մյուսը երբեք առաջնագծում չի եղել, մյուսը պոակի տնօրեն է, մյուսը դերասան է, իդեպ դերասան, որին վարձատրել են այդպիսի ելույթ ունենալու համար։ Այդ մարդկանց միջոցով փորձում է լեգիտիմացնել օրեր շարունակ կառավարական ամառանոցում զինվող հերոսակախմբերին ըստ տեղեկությունների, որոնք օդում կախված են, հարգելի ԱԱԾ, սա ձեզ է վերաբերվում։ Դրանց մեջ են մտնում մարդիկ, ովքեր Արցախում հերոսի կոչում են ստացել, եւ հերոսի կոչում են ստացել, որպեսզի Երևանում կատարեն այն, ինչ Փաշինյանը կասի, որոնք նախկինում մասնակցել են մարտի 1-ին։ Իրենց հարբեցողների խմբերով փորձելու են խաղաղ ժողովրդի վրա կիրառել հրազեն, միջև անգամ հրազեն, բռնություն, եւ հիմա Նիկոլ Փաշինյանը այսօր արեց իր վերջնական արարը։ Նա փաստացի հայտարարեց, որ սպասում է մարդկանց, որոնք գալու են այնտեղից։ Այնինչ այդ մարդիկ արդեն կառավարական ամառանոցում են եւ դուք դրա մասին շատ լավ գիտեք։ Ուրեմն զգուշացնում եմ ձեզ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներից բոլորին, եթե դուք չկանխեցիք, չձերբակալեցիք այդ շիզոֆրենիկին, որն այնտեղ նստած, բոլորիս գլխին հիմա էլ այդ 5000 զոհը մի կողմ թողեց, չկշտացավ այդ արյունից, հիմա էլ կնոջ հետ փորձում են նոր զոհեր բերել Երևանի կենտրոնում արունահեղություն անելու հետևանքով։ Եթե չկալանավորեք, եթե չզսպեք այդ շիզոֆրենիկին, եթե այդ խելագարին չկասեցնեք, Երևանում
ցանկացած մարդու քթից եկած արյուն մնալու է ձեր ուսադիրների վրա։ Դրա համար դուք պատասխան եք տալու։ Միգուցե չլինեն մարդիկ ողջ, որոշ մարդիկ ողջ չլինեն, զոհեր լինեն Երևանում, այնուամենայնիվ դուք դրա համար տալու եք պատասխան։ Դիմում եմ ձեզ ազգային անվտանգության ծառայության հարգելի սպաներ, որոնք դեռևս իրենց ուսադիրների գինը գնահատում են։ Շատ շտապ կատարեք գործողություններ, զինաթափեք հարբեցողների խմբերին, որոնք շրջագայում են, թափառում են կառավարական համառանոցի շրջակայքում եւ կառավարական համառանոցի ներսում։ Հնարավորինս շուտ վնասազերծեք այդ խմբերին, որովհետեւ Գերագույն գլխավոր հրամանատար հորջորջված շիզոֆրենիկը պատրաստվում է Հայաստանում, Երևանի սրտում կատարել արյունահեղություն։ Սրա համար ինքը պատժվելու ամենավերջին ձևով, բայց դուք չեք խուսափելու պատասխանատվությունից, դուք ունեք ժամանակ դա կանխելու համար։ Մեզ բռնելու փոխարեն, քաղաքական ուժերի ղեկավարներին բռնելու փոխարեն, տարատեսակ հիմարություններով հոդվածներ կարելու մտադրությունների փոխարեն զբաղվեք այդ գործով։ Հնարավորինս արագ կալանավորեք Սուրեն Բարսեղյաններին ու մնացածներին, որոնք պատրաստվում են Հայաստանում, Երևանի սրտում արյուն հեղել հանուն Նիկոլ Փաշինյանի եւ Աննա Հակոբյանի իշխանության։ Մենք 5000 եղբայր ենք կորցրել։ Մենք շուրջ 80% ենք կորցրել Արցախի։ Դուք ոչինչ չեք արել դրա համար։ Ձեր ալֆա ջոկատը գնացել է, ձեր ալֆա ջոկատին հրահանգել են անել մի բան, որի պատճառով իրենք պետք է մեռնեին։ Մի հատ էլ գնալուց առաջ ասել են, որ խփվելուց ելնեք թիկունք դոշով կկանգնեք, թիկունքով չկանգնեք։ Ձեզ ձեռ են առել։ Դուք դա հրաժարվել եք կատարել ու լավ եք արել, որ հրաժարվել եք կատարել։ Հիմա ժամանակն է կանխելու այն, ինչ որ այս տականքը պատրաստվում է անել բոլորիս գլխին։ Ժամանակն է գործելու ազգային անվտանգության ծառայություն, հորդորում եմ ձեզ, կոչ եմ անում, հնարավորինս արագ զինաթափել այդ խմբերին։ Գնացեք Մալացիա Սեբաստիան։ Դուք իզնից լավ գիտեք այդ խմբերի տեղերը։ Դուք իզնից լավ գիտեք թե այն մարդկանց, ովքեր որ հատուկ հերոսի կոչում են ստացել, որպեսզի այսօր վաղը մյուս օրը Երևանում արյունահեղություն անեն։ Ինձանից լավ գիտեք։ Գործեք ազգային անվտանգության ծառայություն։ Կոչս, հորդորս, պահանջս ձեզ։ Միայն դուք կարող եք այս պահին այդ շիզոֆրենիկի կալանավորել։ Շիզոֆրենիկը պետքա նստի։ Այլապես ինքն ավելի մեծ բան է անելու։ Ինքը վաղը մյուս օրը կաշվի գնով գնալու է այս աշխարհից, թե ինչ ա լինելու, չի հետաքրքրում։ Իր պաշտոնից, իր կյանքից, ինչպես ինքն ասեց։ Բայց դուք պատասխան եք տալու այսօրվա ձեր անգործության համար։ Հնարավորինս շտապ լուծեք այդ հարցը։ Նույն ձևով այն կողմում, որին ինքն ուզում է ծեծի, չգիտեմ ինչ անի, կան մարդիկ, որոնք թույլ չեն տալու։ Կան մարդիկ, որոնք ծեծելու են, ոչ թե ծեծվելու են։ Հայաստանում, Երևանի սրտում հեղվելու է արյուն։ Նիկոլ Փաշինյան դավաճան շիզոֆրենիկ սրբապիղծի պատճառով։ Դուք ուղղակի պատասխանատվություն եք կրում։ Գնացեք ու կալանավորեք այդ գժին։ Կալանավորեք ու մի թողեք 5000-ին գումարվեն նաև այլ ավելի խաղաղ զոհեր, որտեղ այդ զոհերը լինելու են։ Ես հիմիկվանից դա հնչեցնում եմ։ Այսքան ԱԱՑ-ի մասով։ Ու հորդորում եմ ձեզ, դուք շատ կարճ ժամանակ ունեք, հարգելի ազգային անվտանգության ծառայություն։ Շատ կարճ ժամանակ ունեք։ Մեզ ձերբակալելու փոխարեն, մեր վրա գործեր հարուցելու փոխարեն, կալանավորեք գժին։ Սա իմ հորդորն է ձեզ։ Մաքրեք ձեր ուսադիրները սպասվող արյունահեղությունից։ Այդ արյունը մնալու է ձեր ուսադիրների վրա։ Սա փախնելու է, սա քաքլան է։ Եթե հասցրեց փախնի, սա քաքլան է, փախնելու է։ Ու մնալու է ձեր ուսադիրների վրա։ Հիմա կոչս քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներին։ Ուրեմն ես գիտեք մենք ինչքան ժամանակ ունեցել ենք բավականին լավ հարաբերություններ, հարգելի ԿՊԱ-ականներ։ Վերջին շրջանում մենք քաղաքական հակառակորդներ ենք։ Մենք ձեր դեմ քաղաքական պայքարի կանոնները չենք խախտել։ Ձեզանից շատերը նաև մեղք չունեն, որ ձեր գերագույն գլխավոր շիզոֆրենիկը խախտել է մեր նկատմամբ։ Այս պահին ձեզանից նվազագույնը մի քանիսը ողջույններս Գայանե Աբրահամյանին եւ Վարակ Սիսերյանին, որոնք դուրս եկան հենց մի քանի րոպե առաջ այս հայտարարությունից։ Նաև Թագուհի Թովմասյանն է դուրս եկել, ես նոր իմացա։ Ողջույններս այդ 3 քաղաքացիական պայմանագրի անդամներին, որոնք որ դուրս են եկել։ Հրաժարվեք ձեր մանդատներից։ Դուրս եկեք կուսակցությունից։ Թողեք արյունարբու տականքին մենակ։ Արյունարբու տականքը դուք էլ գիտեք ինչ է անելու։ Ձեր վրա է եւ նաեւ մնալու պատասխանատվությունը։ Մաքրեք ձեր անունը, այնպես ինչպես Թագուհի Թովմասյանը, այնպես ինչպես պատգամավոր
Գայանե Աբրահամյանը, այնպես ինչպես Վարակ Սիսերյանը Տիգրան Ավինյանի գրասենյակի ղեկավար։ Հենց հիմա դուք միջև լուսաբաց ունեք ժամանակ, դուրս եկեք ձեր կուսակցությունից, հրաժարվեք, հաջողություն մաղթեք տականքին եւ դուրս եկեք։ Դուք պարտավոր եք կանգնել բարիկադների այն կողմում, որ կողմում ժողովուրդն է կանգնելու վաղը։ Ժամանակը շատ քիչ է ձեր, այլապես բոլորը պատասխան եք տալու նրա համար, ինչ որ կանի Նիկոլ Փաշինյան շիզոֆրենիկ դավաճան տականքը վաղվանից սկսած կամ մյուս օրվանից չգիտեմ Երևանի փողոցներում։ Սա ձեր պարտքն է, եւ եթե դուք այդ ձեր պարտքը չիրականացնեք պատվով, վաղը մյուս օրը որևէ մեկը չի ասելու, որ դուք այն ինչ որ հայտնի ազատամարտիկ, շատ հարգելի ազատամարտիկի որդին էր, ինչպես իր հորը ուրացել եւ գնացել կանգնել կողքը։ Համազած Դանելյանը, որի աղջկա անունը Շուշի է, իսկ ինքը Շուշի հանձնողն է, հա, որևէ մեկը ձեզ չի ներելու այլևս։ Վաղը առավոտին լուսաբացին, եթե դուք շիզոֆրենիկից հերու չգնացիք, եթե դուք չգնացիք ազգային ժողով եւ հրաժարական իմպիչմենտը պահանջեցիք գերագույն գլխավոր հիվանդի, դուք կրելու եք պատասխանատվությունը նրա, ինչ տեղի է ունենալու ձեր այդ չանելու հետևանքով։ Սա է քաղաքացիական պայմանագրի անդամն է։ Հիմա կոչս խնդրանքս հորդորս բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին ու հատկապես իմ մտերիմներին։ Սկսեմ երևի թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից։ Սիրելի քաղաքացիներ, մենք այս երկրում երբեք որևէ պարագայում խոսքից բացի բռնության ճանապարհով հարց լուծելու միշտ դեմ ենք եղել։ Հայը հայի արյունը թափելու իրավունք չունի։ Քաղաքականությունը քաղաքականություն, ընկերությունը ընկերություն, ընտանիքը ընտանիք։ Այս մարդը, որին դուք բերել եք մեր գլխին պատուհաս, անցել է բոլոր սահմանները։ Այս մարդը պատրաստվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միջև, ձեր եղբայրների եւ քույրերի միջև բախումներ հրահրել հանուն իր աթոռի։ Հանուն նրա, որ Աննան եւ ինքը մնան կառավարական համարանոցում։ Նա հանուն նրա, որ ինքն ու Աննան մնան կառավարական համարանոցում, արդեն մեր եղբայր 5000 մեր եղբայրների գլուխը կերավ։ Հիմա նա փորձում է դա անել։ Վաղվանից ձերազանից յուրաքանչյուրի պարտքն է լինել հրապարակում։ Մեծ մասաներով հրապարակ գալով դուք կանխելու եք արունահեղությունը։ Ոհմակները անգամ իմ նշած անձանց գլխավորությամբ, որոնց հատուկ հերոս տվեցին, որ գան ու փողոցներում մեր վրա կրակեն, այդ մարդկանց գլխավորությամբ անգամ այդ ոհմակները վախենալու են ձեր ներկայությունից։ Եթե ցանկանում եք կանխել արունահեղությունը, եթե ցանկանում եք կանխել հայասպանությունը, որը այս ականք վիժվածքը հիմա հրահրում է իր ալկաշության կամ չգիտեմ ինչի հետևանքով, դուք պարտավոր եք վաղը 100,000-ներով լինել հրապարակում։ Վաղը ազատության հրապարակը պետք է չդադարի իր հանրահավաքները ձեր բազմամարդության պատճառով։ Մենք վաղը հնարավորություն ունենք ազատվելու այս տականքից։ Մենք վաղը հնարավորություն ունենք ազատվելու մեկից, ով ուզում է սպանել 5000 գումարած ավել մարդ, ով ուզում է հանել իրար դեմ եղբայրներին եւ եղբայրասպան պատերազմ հրահրել Երևանի փողոցներում։ Մեզանից ձեզանից յուրաքանչյուրը պետք է պարտավորված զգա վաղը իր ներկայությունը ապահովել ազատության հրապարակում։ Վաղը ազատության հրապարակը պետք է թնդա ձեր ներկայությունից։ Վաղը ազատության հրապարակում պետք է տեղ չլինի կանգնելու, որովհետև գիժը պատրաստվում է եղբայրասպան բախումներ հրահրել Երևանի կենտրոնում։ Ձեզանից յուրաքանչյուրի ներկա չգտնվելը ուղղակիորեն օգնելու է եղբայրասպան պատերազմ հրահրել, բախումներ հրահրել մարդու, որը 5000 մեր եղբայրների սպանեց հանուն իր աթոռի, որը արեց այնպիսի բաներ, որոնց մասին ես դեռ կխոսեմ, որ ես տեսել եմ տեղից, որը հանձնեց առանց մի կրակոցի հանձնեց Շուշին։ Մենք այս տիպի վիժվածքին չպետք է թույլ տանք շարունակել դավաճանությունը երկրի ներսում։ Աննան ու Նիկոլը այլևս Հայաստանում որևէ անելիք չունեն։ Աննան ու Նիկոլը Հայաստանից պետք է հեռանան, բայց դրանում պետք է ունենաք դուք ձեր ուղղակի ներդրումը։ Սա այսպես, հիմա իմ մտերիմներին եմ ասում։ Ուրեմն ես երկար տարիներ աշխատել եմ իմ մտերիմներին չներքաշել որևէ քաղաքական, անգամ ընտանիքին, որևէ քաղաքական գործունեության մեջ։ Ես ունեցել եմ ընտանիքի անդամներ բավականին մոտիկ, որոնց համար կարևոր է եղել իրենց քաղաքական հայացքները եւ մենք այլևս իրար հետ ընտանեկան ու բարեկամական հարաբերություններ չունենք։ Բայց անգամ այդ մարդկանց եմ դիմում։ Այս տականքի դեմը առնելու համար բոլորիդ ներկայությունը կարևոր է։
Պատրաստ եմ ներել, չնայած գիտեք, որ երբեք որևէ մեկի չեմ ներում։ Գիտեք, որ շատ վատ բնավորություն ունեմ, բայց պատրաստ եմ ներել յուրաքանչյուրիդ, եթե վաղը ձեզ տեսնեմ Ազատության հրապարակում։ Ազատության հրապարակում վաղը յուրաքանչյուրիդ մասնակցությունը խոսելու է նրա մասին, իդեպ ժամը 5-ին է։ Ժամը 5-ից սկսում է հանրահավաք, որ մենք հոգեկան հիվանդին թույլ չենք տալու եղբայրասպան պատերազմ հրահրել։ Ովքեր ասում են սա աթոռակռիվ է, ովքեր ասում են սա չգիտեմ ինչ է, ես թքած ունեմ այդ մարդկանց վրա։ Նիկոլը իր գրառումով արեց այնպես, որ սա ոչ թե աթոռակռիվ դարձավ, չգիտեմ ինչ դարձավ, սա դարձավ գոյամարտ։ Վաղվանից Ազատության հրապարակում սկսում է գոյամարտը։ Եվ ձեզանից յուրաքանչյուրը պարտավոր է ներկա գտնվել դրան։ Սա էլ էսպես, ու մի բան էլ, Ժողովուրդ ջան, սենց ասեմ, հա, այս իմ պորտկումը միգուցե ինչ-որ առումով խիստ անսպասելի էր, հատկապես այս ժամին ես երբեք չեմ եղել ուղիղ եթերում և հուսով եմ չեմ էլ լինի այլևս։ Բայց ձեզ ասեմ մի պարզ բան, զուտ տեխնոլոգիական առումով ցանկացած բռնության փորձ Ազատության հրապարակը դարձնելու է 100,000-անոց հրապարակ։ Ցանկացած բռնության փորձ մեր կողքը կանգնեցնելու է մեր եղբայրներին։ Ցանկացած բռնության ակտ ավելի է շատացնելու Ազատության հրապարակում հանրահավաք անողների ցանկությունը։ Ցանկացած բռնության փորձ բերելու է Ազատության հրապարակ տասնյակ հազարավոր մարդկանց, ավելացնելու է մարդկանց թիվը։ Որևէ մեկը իրավունք չունի վախենալ դրանից եւ բացի դա, սա նայանում է այս տականքը, սա անում է մեզ իբր վախացնելու համար։ Սա ուղղակի չգիտի, որ ի տարբերություն իրեն մենք չենք մոռացել այն ինչ անցել ենք։ Ինքը մոռացել է այն ինչ անցել է։ Այն ճանապարհը, որ ինքն անցել է, մոռացել է։ Ես անձամբ չեմ մոռացել, իդեպ իր հետ եմ անցել, դրա համար համ ուրախ եմ, համ տխուր, որովհետև ես չէի պատկերացնի, որ մենք մեր ծոցում նմանատիպ վիժվածք ենք մեծացնում։ Ցանկացած բռնություն բերելու է ավելի շատ քանակի մարդիկ։ Եվ մի բան էլ հանրահավաքի կազմակերպիչներին եմ դիմում, կոչ եմ անում։ Ուրեմն դուք պարտավոր եք ապահովել ժողովրդի անվտանգությունը։ Վաղը յուրաքանչյուր տղամարդ պարտավոր է կանգնել հանրահավաքում, պաշտպանելու նախատրամադրվածությամբ Նիկոլ Փաշինյանի հրոսակներից։ Եվ ոչ միայն վաղը, մյուս օրը։ Նիկոլ Փաշինյանը այլևս չգնալու այլընտրանք չունի։ Նիկոլ Փաշինյանին ավելներով լարելու ենք Հայաստանի Հանրապետությունից։ Ու իդեպ եւ վերջում հատկապես այդ մարդկանց է վերաբերում խոսքս։ Ուրեմն ես չգիտեմ այդ մարդիկ ովքեր են, կամ մոտավոր գիտեմ, վստահել չեմ, որ իրենք են, բայց մոտավոր գիտեմ։ Օրինակ մեկը Սուրեն Բարսեղյանն է, Մալաթիայում երկրապահից առանձնացած ինչ-որ խումբ ունեցող, որին հերոսի կոչում տվեցին։ Ուրեմն յուրաքանչյուրը դիմացեք։ Որևէ մեկը, ով մասնակցեց այն ամեն ինչին, ինչ որ տեղի է ունենալու Նիկոլ Փաշինյանի հրահանգով։ Ձեզանից յուրաքանչյուրը։ Մենք կենթանի կմնանք, չենք մնա։ Մեր ընկերները կենթանի կմնան, չեն մնա։ Ում քթից ինչքան արյուն կգա, չի գա։ Դաժան դատաստանի եք արժանանալու, ինքնադատաստանի։ Եթե ԱԱԾ-ն չկանխեց, եթե քաղաքացիները չկանխեցին, եթե դուք ինքներդ չխեղդեք, գլուխներդ չհավաքեցիք ու այս տականք վիժվածքի ասածները հրաժարվեցիք անելու, դուք բոլորդ տալու եք պատասխան։ Սա ես անձամբ խոստանում եմ։ Նորից եմ կրկնում, մենք կլինենք, թե չենք լինի։ Այսքանը շնորհակալություն, ներողություն մի քիչ այս ներվ կար ահավոր իմ խոսքի մեջ, բայց այնուամենայնիվ չէի կարող չանել այս կոչը, որովհետև ինձնից ինչ հասանելիք էր, ես պետք է այս պահին գոնե ասեի։ Վաղը բոլորս դեպի Ազատության հրապարակ։ Վաղը ժամը 5-ին բոլորս դեպի Ազատության հրապարակ։ Շնորհակալություն, բարի գիշեր բոլորիդ, լավ եղեք ժողովուրդ ջան։